Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիայից, որտեղ մեկնարկում է Fastex Premier League-ի 21-րդ տուրի թիմերին պայքարը տուր առ տուր ավելի է թեժանում մեր առաջնությունում։ Եվս մեկ խաղ այս տուրի հենց այդ խաղով էլ կավարտվի 21-րդ տուրը Fastex Premier League-ային։ Ֆուտբոլիստները պատրաստ են, մյուս թիմի գլխավոր մարզիչն է Արարատ Արմենիայի դարպասում է Բրունո Պինտուն, համար 24, պաշտպանության ձախ եզրում Էդգար Գրիգորյան 16 աչից։ Արթուր Սերոպյանի փոխանցմանն ենք հետևելու այժմ, առաջին ստանդարտ այս խաղում։ Սերոպյանը հարված է կատարում կենտրոնով եւ Հենրի Ավակյանը պատրաստ էր։ Փյունիկի պաշտպանությունը նույնպես լավ տպավորություն է թողնում, լավն էր փոխանցումը, Մոմո Յանսանը չկա խաղից դուրս վիճակ, Յանսանեն մտնում է Տուգանային հրապարակ, կենտրոն, Կովալենկո կենտրոնով է հարվածում եւ Բրունո Պինտուն տեղում է։ Արտաշատ Տուգանային հրապարակ դիմավորում է գնդակը, եղավ հարված Վակուլենկոյի կողմից։ Գևորգ Տարախչյան, Մորենոյի հարվածը չստացվեց, մի փոքր կրկին աչիեզր, Արթուր Սերոպյան, շատ են միացնում Գրոյին Սերոպյանին եւ դա բնականաբար տրամաբանական է, անցավ փոխանցումը, հարված եւ փակում է Միլկովիչը։ Սերոպյանը հենց նրան էլ ուղարկում է գնդակը, կենտրոն, Արթուր Սերոպյան, Սերոպյան, հարված եւ 11 մետրանոց, Խուլիո Բուենոն է վաստակում։ Կարծես թե Կարլեն Հովանիսյանի ձեռքի նպվեց գնդակը։ Կրկնապատկերը Սերոպյանի փոխանցումը, Բուենոն հարվածեց եւ այո, Ալեքսանդր Միլկովիչը ձեռքով կանգնեց գնդակի ճանապարհին, ձեռքով ընդհատեց գնդակի ճանապարհ, ավելի ճիշտ կլինի այսպես ձևակերպելը։ Խուան Բալանտա եւ գրավում է դարպասը կռայց Ավակյանը ու մոտ էր փրկելուն, բայց մի փոքր չհերիքեց Հենրի Ավակյանին։ Արարատ Արմենյան բացում է հաշիվը։ Ու եւս մեկ անգամ կրկնապատկերն ենք տեսնում։ Իսկապես մոտ էր Ավակյանը փրկելուն, բայց դա տեղի չունեցավ։ Նախորդ 4 խաղերը Փյունիկը հաղթել էր առանց գոլ բաց թողնելու։ Իհարկե այսօր էլ դեռ կարող է հաղթել, բայց 4 խաղերի շարքը ընդհատվեց։ Ակտիվացել են Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, փորձում են առավելություն ստանալ, Զիդան երկրորդ փորձից ֆիքսում է գնդակը Հենրի Ավակյանը։ Գոլ խփելուց հետո ոգևորվեցին ու եւս մեկ լավ հնարավորություն։ Էդգար Մալաքյան փոխանցում կենտրոն խառնաշփոթ եւ Կերուշը կրկին հեռացնում է գնդակը։ Դրանից հետո գրեթե 10 խաղ են անցկացրել եւ առանց ոչ ոքի առաջնությունում, միշտ կողմերից մեկը հաղթում է, ցանկանում են հնարավորինս շուտ վերականգնել հաշվի հավասարությունը։ Մնաց ամեն դեպքում Արարատ Արմենյան գնդակով, Արթուր Սերոպյան մտնում է Տուգանային հրապարակ, Սերոպյան այդ փոխանցում, Ուրադյան, հարված եւ Հենրի Ավակյան։ Զիդանի եւս մեկ փորձ։ Ու Ավակյանը դիմավորում է գնդակը։ Շատ լավ հարմարեցրեց, հարվածի Կարեն Մուրադյան։ Մուրադյանն է հարվածում, դարպասածողն է փրկում, եւս մեկ հարված, Կարեն Մուրադյանը բարձր է այս անգամ։ Հարվածում լավն էր առաջինը։ Կընտրեմ, իսկապես շատ լավ հարված կատարեց։ Այստեղ արդեն չստացվեց այն հարվածը, որը ցանկանում էր 33-ամյա ֆուտբոլիստը։ Ամենալավ պահը Արարատ Արմենյանն է ստեղծել, քիչ առաջ Կարեն Մուրադյանի հարվածը։ Սանտոս
Սուր փոխանցում էր, արված չտեսանք։ Փյունիկի տարատեսակ փորձեր ենք տեսնում, բայց արվածներ չկան դեռ։ Մորենո արված Դաշյանի կողմից և Բրունո Պինտո։ Կարլեն Հովհաննիսյանն էր արվածողը կամ Դաշյանը, հիմա կտեսնենք։ Նոայ դարպասը գրավեց Կարլենը, գեղեցիկ արվածով, այո, այստեղ Դաշյանն էր արվածում։ Տեղակ է Էրիկո Կանսեյ, Հովհաննիսյան, Էդգար Մալաքյան, փոխանցում կենտրոն Մոմոյան և փրկում է Պինտոն։ Առաջին պահը Մոմոյան Սանեի համար, բայց նա չի օգտագործում և ձեռքով խաղ հարձակվող թիմի կողմից։ Շատ լավն էր, գրողը Մալաքյանը ժամանակին փոխանցում կատարեց Մոմոյան Սանեին, Պինտոյի երկրորդ սեյվը մի քանի րոպեի տարբերությամբ։ Պահում է գնդակը Շաղոյանը, Շաղոյան նդուր, կրկին Վակուլենկոն խանգարեց, Շաղոյան կամ Հովհաննիսյան, Նելի Ավագյանը տեղում է Հայաստանի ազգային հավաքականի Յանսանե, կենտրոն Մորենո, կրկին Մոմո Յանսանե, չկա խախտում, 11 մետրանոց է պահանջում Փյունիկը։ Ընթացիկ մրցաշրջանում Փյունիկը ավելացված ժամանակում 4 գոլ է խփել, զիջում է միայն Նոային, որը 5 գոլ է խփել 90-րդ րոպեից հետո։ Արարատ Արմենիայի մրցակիցը Շիրակն է, Գյումրիում կկայանա խաղը ապրիլի 20-ին, հիմա Արարատ Արմենիան լավ շանս ունի, Ալիոն նդուր, ևս մեկ հարված ու գնդակը դարպասում է։ Ուգու Օլիվերան է խփում 5-րդ գոլը Արարատ Արմենիայի կազմում։ Այս մրցաշրջանում նա ունի այնքան գոլ, որքան Պաուլ Այոնգոն։ Զիջում են միայն Խուան Բալանտայն։ Նդուրը արվածեց այստեղ։ Եկավ Օլիվերան և գլխով անցկացրեց գնդակը դարպասային գծի ցայքով։ Փյունիկի երկրպագուները և տեխնիկական գոտում գտնվող անձինք կրկին դժգոհություններ ունեն։ Ամբողջ աշխարհը քննարկում է Կիլիան Մբապեի քայլը, որը Ֆրանսիայի հավաքականում փոխարինման դուրս գալուց հետո ցանկացել էր թև կապը։ Սուլում է Արտեմ Գասպարյանը, կրքերը թեժ են և ամեն ինչ ավելի է շիկանում եզրափակից Սուլիչից հետո Արարատ Արմենիան հաղթում է 2-0 հաշվով։